Արցախում փոփոխությունները սպասելի էին, իրավիճակ է փոխվել եւ դա պետք է հաշվի առնել։ Ձեր սկորտուկներ շատ է եղել Ղարաբաղում, ավելի վատ։ Երբևէ հանրությունը դուրս չի եկել փողոց։ Նոր իրավիճակ ունենք։ Տելեկոմի սակագինը տարիներ առաջ շատ ավելի բարձր էր, քան այսօր, որակն էլ ավելի վատ։ Մենք դժգոհություն այդպեսի չենք ունեցել ընդամենը լրագրողների կողմից այս դահլիճում կամ նման դահլիճներում։ Հանրությունը նոր պահանջ, նոր օրակարգ է դնում։ Արցախի նախագահի կողմից պարտադրանք չի եղել ճնշումներ Երևանից եւս։ Կադրային փոփոխությունների հարցը վերջին 1 ամսվա ընթացքում քննարկվել է բարեփոխումների ընդհանուր փաթեթում։ Արայք Հարությունյանի հրաժարականի հարցն էլ քաղաքական թիմի կողմից քննարկվել է, որ արդեն պահն է իր որոշումներ։ Շատ երկար քննարկումներից եւ մտորումներից հետո եմ ես այս որոշումը կայացրել։ Ուզում եմ վստահեցնել, որ առաջկայում մեր երկիրը ավելի մեծ զարգացման տեմպերի ունենալու առաջընթաց, պատրաստվում եմ իմ մասնակցությունը, իմ ծառայությունները մատուցել մեր երկրին արդեն որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, ղեկավար։ Արայք Հարությունյանի գլխավորած ազատ հայրենիք կուսակցությունը և խորհրդարանական հայրենիք խմբակցությունը կշարունակեն աշխատել իշխանական թևում։ Մենք շարունակում ենք մնալ իշխանություն և սատարելու ենք կառավարության գործունեությանը ծրագրին, որի կազմանը կոնկրետ ես մասնակցություն եմ ունեցել։ Պետական այլ պաշտոնի այս պահին չի հավակնում։ Հայրենիք խմբակցությունն էլ, որին բաժին են ընկնում պատգամավորական 33 մանդատներից 15-ը, խորհրդարանի ղեկավար կազմի փոփոխության հարց չի բարձրացնի։ Այդպիսի օրակարգ այսօր չկա։ Պետնախարարի հրաժարականից հետո հայտնի դարձավ ևս երկու հրաժարականի մասին։ Ազգային անվտանգության ծառայության պետ Արշավիր Ղարամյանն ու ոստիկանապետ Կամո Աղաջանյանը հրաժարական տվեցին։ Ասուլիսից մոտ ժամ ու կես անց հայտնի դարձավ Արայք Հարությունյանին փոխարինողի անունը։ Արցախի ֆինանսների նախարար Գրիգորի Մարտիրոսյանը նշանակվեց պետնախարար։ Մարինե Մկրտչյան, Հայկ Բաբայան, Մերուժան Մարտիրոսյան, Էպիկենտրոն, Արցախ։